Pinta pochune rodi mavorek me pochrik menelchuhi Larisa Hovanisyani. Ծափողություններով դիմահարթակ հրավիրենք մեր բարի խմբի ղեկավարներին պարգևատրման համար։ Խնդրեմ համեցեք։ Աստղիկներ պարային համույթ, Գեղարվեստական ղեկավար Տաթևիկ Մխիթարյան։ Անյուտիկ պարային համույթ, Գեղարվեստական ղեկավար Աննա Սեգոյան. Տաթև պարային համույթ, Գեղարվեստական ղեկավար Տաթև Մովսիսյան. Անյուտիկ պարային համույթ, Գեղարվեստական ղեկավար Աննա Սեգոյան. Դավիթ Հաշենի Տերտերյանի անվան արվեստի դպրոցի Անի Պարախումբ, Գեղարվեստական ղեկավար Նաիրա Զատիկյան.
Ծիծեռնակ պարային համույթ գեղարվեստական ղեկավար Էդմոն Շահբազյան. Ժպիտ պարային համույթ գեղարվեստական ղեկավար Գայանե Մանուկյան. Մարի Էնջելս պարային համույթ գեղարվեստական ղեկավար Մարիամ Մլհամյան. Հոգու երազ պարային համույթ գեղարվեստական ղեկավար Մարինե Սիմիկյան. Եվ մեր փոքրիկ մեներկչուհի Լարիսա Հովանիսյան. Շնորհավորում ենք ձեզ բոլորիդ և մաղթում բարի և ձեր աշխատանքային գործունեության ընթացքում։ Thank you.